Ֆիզիկական անգործության և արագ սննդի մեր դարաշրջանում ճիշտ ծնվելու հարցը առավել քան արդիական է, և հետևաբար սննդաբանի մասնագիտությունն ավելի ու ավելի պահանջված է դառնում։ Դրան զուգահեռ պատշաճ մասնագիտական կրթություն ստանալը և սեփական պրակտիկա սկսել ունի ընդգծված նշանակություն և հեռանկար։ Իր ստացած գիտելիքների և ձեռք բերած փորձի մասին մեզ հետ կիսվել է սննդաբան ֆիտնես մարզիչ Գայանե Ղարայանը։ Нутрициология – это наука о питании, и нутрициологию могут изучать абсолютно все, и для этого не предполагается наличие медицинского образования. В нутрициологию я пришла из фитнеса, потому что абсолютно все фитнес-специалисты знают золотое правило 70-30, там, где 70% успеха зависит от питания, только 30% от физической нагрузки. И мысль о том, чтобы обеспечить 100% результат и 100% подход к своей работе, все не давал мне покоя, но возможность появилась только в 2020 году, когда лучшие образовательные центры открыли доступ к своим курсам на онлайн-платформе. И, наверное, такую возможность нельзя было упускать. Я сразу стала учиться одновременно на нескольких курсах и сравнивать знания, данные разными источниками. Ну и с тех пор так получается, что я постоянно учусь и в год по 2-3 курса прохожу. Սննդառության մասին գիտությունը պայմանականորեն բաժանվում է երկու ենթաբաժնի. Առաջինը զբաղվում է սննդի ուսումնասիրությամբ, դրա քիմիական բաղադրությամբ և այլն։ Երկրորդ ենթաբաժինը հստակեցնում է մարդու սննդի հարցի գործնական մասը։ Ընդհանուր սննդային գիտությունը ուսումնասիրում է սննդի բաղադրությունը, տարբեր տեսակի սննդատեսակների փոխազդեցության գործընթացները, սպառման ընթացքը և այն, թե ինչպես են սննդից ստացված տարբեր նյութեր ազդում մարմնի վրա։ Իթիվս այլ բաների սննդաբանությունը գիտություն է, որն ուսումնասիրում է մարդու օրգանիզմի վրա վնասական ազդեցություն թողնող նյութերը։ Я считаю, что образование, знания очень важны в этом деле, потому что вы так или иначе имеете дело со здоровьем человека. Да, мы не заходим за грань диетологии, то есть там, где начинается медицина, мы работаем ровно до этой грани. Но и до этой грани, так или иначе, вы берете ответственность на себя за здоровье другого человека, своего клиента. Нутрициологии нужно учиться постоянно, развивать свои знания. Երբեմն նիհարել օգնող նույնիսկ ամենախիստ դիետաները որևէ արդյունք չեն ունենում, կամ նույն դիետան կարող է տարբեր ազդեցություն ունենալ տարբեր մարդկանց վրա։ Որոնք են այն սխալները, որ մենք գործում ենք դիետաների ժամանակ, և ինչու են դրանք երբեմն անօգուտ։ Открою вам секрет, слово диета не любят ни диетологи, ни нутрициологи. Так или иначе, любая диета в свое время разрабатывалась как лечебное питание. То есть для определенного круга людей с определенными показателями по здоровью и как самостоятельный метод лечения или как вспомогательный метод лечения. То есть отсюда следует, что ни одна диета не рассчитана на всех абсолютно и для долгосрочного применения. Վերջին տարիներին կամքի ուժի վերաբերյալ 200-ից ավելի ուսումնասիրություններ են կատարվել, և բոլորն էլ նույն բանն են ցույց տալիս. կամքի ուժը մկան է, որը ինչպես ձեռքերի կամ ոտքերի մկանները կարելի է զարգացնել։ Նկատել եք, որ եթե ծանր օր եք ունեցել, ապա երեկոյան շատ ավելի դժվար է հրաժարվել քաղցրավենիքից։ Նման օրերին մեզ ողողում են նեգատիվ մտքեր։ Դա պայմանավորված է նրանով, որ այդ օրը դուք արդեն ծախսել եք ձեր ողջ կամքի ուժը։ Կամքի ուժը սպառվող ռեսուրս է։ Ուրախալի նորությունն այն է, որ կամքի ուժը ոչ միայն սպառվող, այլև վերականգնվող ռեսուրս է։ Բավական է քնել, հանգստանալ կամ գնալ արձակուրդի և կկարողանանք վերադառնալ մեր առողջ ապրելակերպին։ Если мы говорим, например, о сбалансированном питании, там очень важно, чтобы был баланс нутриентов, то есть основных составляющих питания. Это белки, жиры, углеводы. Диета, она всегда предполагает строгие ограничения, по крайней мере, по одному нутриенту. Например, в кето-диете практически отсутствуют углеводы. В белковой диете строго ограничены жиры. Таким образом получается, что любая диета – это строгое ограничение и либо одного нутриента, либо каких-то других подходов. Что касается конкретно диет, диетологических протоколов, я бы все-таки рекомендовала отказаться от этой идеи и найти для себя какое-то оптимальное решение, оптимальный вариант питания на всю жизнь.
то есть так, чтобы правильное питание стало вашим образом жизни, а не питанием на месяц или на два. В таком случае, тем более в условиях сильных ограничений по питанию, вы все равно будете срываться и вряд ли добьетесь долгосрочных результатов. Ճիշտ ծնվելու տարբերակների մասին ներկայումս տարբեր տեսություններ կան եւ գրեթե ամեն օր հայտնվում են նորերը։ Ինչ որ մեկը պաշտպանում է մսի ամբողջական մերժումը, ինչ որ մեկը հայտարարում է հում սնդի դիետան որպես միջոց բոլոր հիվանդությունների եւ խնդիրների դեմ պայքարում, եւ ինչ որ մեկը մշակում է սնդի համակցություններ, որոնք իբր թույլ են տալիս մարմնին հասնել լիարժեք սննդային ներդաշնակության։ Իրականում սննդային ցանկացած սահմանափակում դժվար թե բոլորի համար օգտակար ու ընդունելի համարվի։ Մարդու մարմինը շատ բարդ համակարգ է, նորմալ գործելու համար անհրաժեշտ է ինչպես միս, այնպես էլ բուսական սնունդ։ Существует огромное количество направлений, которые подходят для долгосрочного применения и могут стать образом жизни. Ну, во-первых, начнем с того, что такое здоровый образ жизни. По определению Всемирной организации здравоохранения, это отказ от курения, отказ от алкоголя, здоровое питание и физическая активность. Вот последние два пункта могут стать основой вашего здорового образа жизни. Դու այն ես, ինչ ուտում ես։ Հիպոկրատի այս հուզիչ արտահայտության իմաստը, ինչպես նաև սնուցման որակի անմիջական ազդեցությունը առողջության վրա, անտարբեր չի թողնում իր առողջության մասին մտածող ցանկացած մարդու։ Նույնիսկ արագ սննդի մոլի երկրպագուներն իրենց հոգու խորքում գիտակցում են, որ լավ կլիներ փոխել սննդակարգը։ Մարդու օրգանիզմը գրեթե բոլոր անհրաժեշտ նյութերը ստանում է սննդի և ջրի միջոցով։ Սննդամթերքի բաղադրությունը և դրա հատկությունները անմիջականորեն ազդում են առողջության, ֆիզիկական զարգացման, աշխատունակության, էմոցիոնալ վիճակի և ընդհանրապես կյանքի որակի և տևողության վրա։ Դժվար է գտնել մեկ այլ գործոն, որն այդքան լուրջ ազդեցություն կունենա մարդու օրգանիզմի վրա։